Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխոսնակներ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, քննարկում ենք պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի նախագահի թեկնածու Անդրանիկ Քոչարյանի թեկնածությունը, ով առաջադրվել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից։ Կարծում եմ, որ այս դահլիճում երեքնչած բազմաթիվ քննադատություններ ուղղված պաշտպանության հանձնաժողովի վերահսկողական աշխատանքին տեղին չեն շատ ասպեկտներով, որովհետև քննադատողների մեծ մասը իրականում տեղյակ էլ չէ, թե պաշտպանության հանձնաժողովը ողջ կազմով և Անդրանիկ Քոչարյանի ղեկավարությամբ ընդհանրապես ինչ գործունեությամբ է զբաղվել այս 2.5 տարիների ընթացքում, և դրա պատճառը մեկն է։ Մեր հարգելի գործընկերները հիմնականում ազգային ժողովի գործունեության մասին տեղյակ են այնքանով, որքանով, որ մամուլում տեղի են գտել բազմաթիվ հրապարակումներ, տարատեսակ, համեմված տարբեր դատողություններով և մտքերով, անձնական դիրքորոշումներով, որոնք ընդհանրապես կապ չեն ունեցել պաշտպանության հանձնաժողովի աշխատանքի հետ։ Մեր գործընկերները շատ են խոսում ազգային ժողովի վերահսկողական ֆունկցիաների մասին։ Ես ուրախ եմ, որ դուք այդքան կարևորություն եք տալիս դրան, սակայն չեմ կարծում, որ դուք որևէ կերպ տեղյակ եք եղել և վստահ եմ, որ տեղյակ չեք եղել, թե ընդհանրապես մեր հանձնաժողովները ինչպիսի գործունեություն են ծավալել։ Եվ այստեղ հնչել են տարբեր մտքեր 44-օրյա պատերազմի մասին, նոյեմբերի 9-ի հայտարարության մասին, և հայտնվել են բազմաթիվ դիրքորոշումներ, որոնց կփորձեմ մի քանիսին անդրադառնալ։ Պարոն Օհանյանը նշեց, որ պատերազմի ժամանակ քաոս և խառնաշփոթ էր ստեղծված։ Պարոն Օհանյան, այդ քաոսը և խառնաշփոթը ստեղծված էր նաև որոշ մարդկանց ուղղորդված հրապարակումների շնորհիվ։ Դուք դա շատ լավ գիտեք, որովհետև դուք որպես բանակին մոտ կանգնած մարդ շատ լավ տեղյակ եք եղել, թե ներսում ինչ է կատարվել, թե դրսում ինչ է կատարվել, ու դուք անընդհատ ասում եք, որ ինքնաքննադատություն չկա։ Այս խորհրդարանում և մեր կառավարությունում այնքան ինքնաքննադատություն կա իրականում, որ չի եղել երբեք Հայաստանի ոչ մի կառավարությունում, և մենք բազմաթիվ անգամ նշել ենք մեր սխալների մասին, մենք խոսել ենք մեր սխալները, դուք ասում եք, քննարկումների մշակույթ չկա և անընդհատ ելույթ ունեցողներին տեղից ընդհատում են։ Եթե դուք մի հատ վերանայեք ազգային ժողովի 8-րդ գումարման առաջին իստը, կտեսնեք, ովքեր էին խանգարում և ընդհանրապես խանգարողների մեջ առաջին շարքերում ովքեր են, ու անընդհատ շեշտում եք, որ չի կարելի ասել փայլուն գնահատական ենք տալիս օրինակ COVID-ի դեմ պայքարին, և ասում եք, որ գնահատականները լինում են լավ, վատ, լավ և բավարար։ Դուք ասեցիք, որ գնահատականները միայն այդպիսին են լինում։ Ես կուզեի, որ դուք նման գնահատականներ տայիք շատ շատերին այս պատերազմի ժամանակ իրենց մասնակցություն ունեցած, և օրինակ կուզեի այդ ձեր սանդղակով գնահատական տայիք նաև առաջնագծում իր պատերազմի ժամանակ ծառայած և մարտական գործողություններին մասնակցած ձեր որդուն, օրինակ։ Ձեր սանդղակով գնահատական տայիք այս ամբյոնից, տեսնեինք, թե ինչպիսի գնահատական կտայիք։ Հետո ասում եք, որ չափից ավելի երիտասարդացրել եք զույգի ղեկավարությանը։ Վիգեն Սարգսյանին մենք չէինք նշանակել, դուք էիք նշանակել ամենաերիտասարդ պաշտպանության նախարարին։ Ուտելիքների մասին եք խոսում, բայց մեր գործընկերները այս ամբյոնից փաստեցին, թե բանակում ինչպիսի սնունդ է եղել, և մենք էլ ունենք եղբայրներ, որոնք ծառայել են հայոց բանակում, և մենք տեսել ենք, թե ինչպես են ծառայել, ինչ պայմաններում։ Իսկ մեր գործընկերներից մեկ ասում է գլխավոր շտաբի տարածած հայտարարության վերաբերյալ, երբ խոսք գնաց, ասում է, մի հատ է շնորհակալ պիտի լինեք գլխավոր շտաբի ղեկավարությանը, որ հայտարարությամբ սահմանափակվեցին։ Այսինքն դա ի՞նչ է նշանակում։ Պետք է մի հատ մարտի 1-ի նման նույն իրավիճակը տեղի ունենալ Երևանի կենտրոնում, որ հասկանայինք ինչ է տեղի ունենալու, և հիմա պետք է մենք շնորհակալ լինենք, որ որոշ մարդիկ սահմանափակվել են միայն հայտարարությամբ,
Այսինքն ինչ, պետք է գային ավտոմատներով կրակեին, տանկերը բերեին Երևանի կենտրոն, գային կառավարական շենքեր գրավեին, դուք էլ կողքից նայեիք եւ ասեիք, հն, լավ է, ամեն ինչ մեր պլաններով է գնում։ Շնորհակալություն հայտնեինք, որ սահմանափակվեցին միայն հայտարարությամբ։ Չգիտեմ, ուղղակի ինչպես եք մտածում, որ այդպես եք ասում։ Հետո ասում եք, մոռանում ենք անցյալը եւ առաջ են գնում։ Մի խոսեք հոկտեմբերի 27-ի մասին, մի խոսեք մարտի 1-ի մասին, ինչպես չխոսենք։ 44-օրյա պատերազմի մասին է պիտի խոսենք, պիտի խոսենք ամենացավոտ հարցերի մասին, մեր հայրենիքի հետ կապված բոլոր ցավոտ հարցերի մասին պիտի խոսենք, հոկտեմբերի 27-ի մասին էլ պիտի խոսենք, մարտի 1-ի մասին է պիտի խոսենք, մարտի 1-ին բանակի ներգրավվածության մասին է պիտի խոսենք, 44-օրյա պատերազմի մասին էլ այնքան պիտի խոսենք, որ ամեն ինչ բաց դառնա։ Եվ երբ քննիչ հանձնաժողովը կազմվի, դուք ձեր մասնակցությամբ էլի կխոսեք, կհասկանաք, թե այնտեղ ինչ է կատարվում։ Բոլոր փաստերին կանդրադառնաք արդեն ոչ թե որպես լսող, ոչ թե որպես դատողություններ անող կամ կարծիքներ հայտնող, այլ իրապես կծանոթանաք փաստերին։ Եվ անընդհատ ասում եք, որ ճշմարտության մասին եք խոսում, այդ ճշմարտությունը այստեղ միասին կգանք, այդ ճշմարտությանը կգանք միասին եւ կհասկանանք, թե երբևից է, ով է ձախողել, ինչպես է ձախողել։ Կոռուպցիայի դեմ կպայքարենք միասին, կտեսնենք, թե ովքեր ինչ ունեցվածքներ են ունեցել, ինչեր են ձեռք բերել տարիների ընթացքում եւ ինչերից են խոսում։ Կտեսնենք, ով ինչ աշխատավարձ է ստացել եւ ինչ ունեցվածքներ ունի այսօր, ինչ գույքի է տիրապետում եւ կխոսենք դրա մասին։ Եվ երբ ասում եք, որ մեր գործընկերներից մեկն ասեց նոյեմբերի 9-ի մասին խոսելուց եւ հայտարարության մասին խոսելուց, ասեց, ձեր խմբակցության քանի պատգամավոր է իրեն պատասխանատու համարում դրա այդ հայտարարությանը։ Մեր խմբակցության եւ նախկին խմբակցության այն պատգամավորներն են իրենց պատասխանատու համարում, ովքեր շարունակեցին պատասխանատու համարել իրենց եւ հայտարարեցին դրա մասին, իսկ ով որ պատասխանատու չէր համարում, գիտենք որտեղ են հայտնվել, տեղ են գտել որտեղ կամ տեղ չեն գտել, դուք լավ գիտեք։ Եվ դուք էիք լավ աշխատում այն ուղղությամբ, թե ինչպես անեք, որ մարդկանց հետ աշխատանքներ էիք կատարում, փորձում էիք այդ մարդկանց ներգրավել ինչ-որ գործողությունների մեջ, ինչ-որ հայտարարություններ կոծել։ Այդ ամեն ինչը գիտենք, գիտեք խնդիրը որն է այստեղ ստեղծված իրավիճակի, որ 2018 թվականի մայիսից հետո մի իրավիճակ էր ստեղծվել ոչ իրական, վիրտուալ, որին դուք բոլորդ հավատացիք։ Այ այստեղ նստած մարդիկ հավատացին մի իրականության, որ այդ իրականությունը ընդհանրապես չէր համապատասխանում Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող գործընթացներին։ Դուք հավատացիք լրատվամիջոցների ստեղծած իրականությանը եւ այդ իրականությամբ գնացիք ընտրությունների եւ ասում էիք, որ մենք մեզ չենք զգում որպես ընդդիմություն, մենք որպես իշխանություն ենք քարոզարշավանում։ Էդ էլ այդ իրականության պատճառն էր, ձեր կերտած իրականության, երբ մտածածին ամեն ինչ լցնում էիք լրատվական դաշտ եւ դրանով կառուցում ձեր գործունեության ծրագրերը։ Այ այդտեղ դուք սխալվեցիք, հարգելի գործընկերներ, եւ շարունակում եք սխալվել։ Այս ամբիոնում եւ այս դահլիճում հնչող ցանկացած խոսք արագ հակադարձվելու է։ Սա լրատվամիջոցները չեն, որ գրեք, գնան մարդիկ կարդան։ Ցանկացած խոսք արագ հակադարձվելու է, եւ ձեր ստեղծած այդ վիրտուալ իրականությունը այլևս գոյություն չունի։ Դուք հայտնվել եք ազգային ժողովում, ձեզ մարդիկ իրենց քվեն տվել են, եւ հիմա ձեր խոսքերի համար դուք պետք է պատասխան տաք այս ամբիոնից։ Խոսելու եք միայն փաստերով, որովհետև այս դահլիճում նստած մարդիկ բոլորը հակադարձելու են ձեզ, համարժեք եւ համապատասխան։ Այնպես որ, սիրելի գործընկերներ, ուշադիր եղեք, սա այն վիրտուալ իրականությունը չէ, որին դուք հավատացիք, որին հավատալով որոշեցիք ինչ-որ գործողությունների դիմել։ Այստեղ կխոսենք, կբանավիճենք, կքննադատենք, սակայն իրականությունը կմնա այն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին
իր ձայնը տվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, ստեղծվել է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը, որը բացացնում է այստեղ այդ մեզ իրենց ձայները տված քաղաքացիների խոսքը, դուք էլ փորձեք համապատասխանել այդ մարդկանց կարծիքներին։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթը